Regali preciozon ներկայացնում են նորի բացառիկ, նոր դրախտի պտուղները հավաքածուն։ Սիրո, ներդաշնակության և ուժեղության խորհրդանիշ նուրը այսուհետ ձեր բնակարանները նորովի կզարդարի։ Միայն մեզ մոտ կարող եք գնել եզակի դիզայնով պետական ամենախիստ պահանջարկներին համապատասխանող նրան սուրճի բաժակներ, սկուտեղ, սրճեփ և այլ պարագաներ։ Նրան շքեղությունն ու գեղեցկությունը ամբողջությամբ կդառնա ձեր առօրյայի անբաժան մասը։ Այցելեք Regali հենց այսօր և գեղեցկացրեք ձեր շրջապատող միջավայրը։